վասնում են գնում էին նահատակության, բայց գիտակցված նահատակության, որովհետև գիտեն, որ սա հավատքի պատերազմ է, եւ ինչպես Եղիշենը շեշտում, սա Աստծո համար է այս պատերազմը, սա սովորական պատերազմ չի, մենք մեր կյանքում միշտ պատերազմների մեջ ենք եղել, բայց այս մի պատերազմը Աստծո համար ենք պատերազմում, եւ եթե մեկը կա, որ քրիստոնյա չի, եւ մենք գիտենք, որ ինչի ենք շեշտում շատ հաճախ մկրտության կարևորությունը, ուրեմն դարձեք քրիստոնյա, եւ Եվ այստեղ նաև տեսնենք, այսօր էլ մենք պատերազմի մեջ ենք, մենք միշտ շեշտում ենք ու միշտ պիտի շեշտենք, սա արտության հրավեր է։ Ուրեմն դարձեք քրիստոնյա, մկրտվեց, եթե չեք, ուրեմն պիտի լինեք եւ հաղորդություն։ Այսինքն մասնակից զուտ միայն չասենք ես քրիստոնյա ենք, հաղորդվեք, հաղորդակից եղեք Քրիստոսին։ Եւ հիշենք, որ նաև Խևոն երեցի քարոզը հրաշալի քարոզ տվեց քրիստոնեական բանով եւ նաև Վարդանի, Վարդանի քարոզի արմատն ինչ էր։ Վաղ չխառնենք։ Այո, պատրեմ իր խոսքը, այստեղ ունեմ ես։ Արդ աղաչում եմ ձեզ, ով իմ քաչ նիզակագիցները, Վարդան Մամիկոնյանի այդ վերջի գիշերվա խոսքից մի հատված։ Չերկնչենք ու չվախենանք հեթանոսների բազմությունից, եւ ոչ էլ մահկանացու մարդու առելի սրի դեմ թիկունքներս դարձնենք, որպեսզի եթե Տերը հաղթությունը մեր ձեռքը տա, ոչնչացնենք նրանց զորությունը, որպեսզի բարձրանա ճշմարության կողմը։ Իսկ եթե հասել է ժամանակը մեր կյանքը սուրբ մահով ավարտելու այս պատերազմում, Ման ընդունեք ուրախ սրտով, միայն թե արիության ու քաջության մեջ վախկոտություն չխառնենք։ Հրաշալի։ Այսինքն այստեղ ամեն ինչ ասված է, եթե գնանք։ Իսկ ինչու վախ չխառնենք Տերերձեր, որովհետև Վարդան, ես զարմանում եմ, զորական եւ այսքան հավատքի եւ քրիստոնեական արժեքների մեջ խորացած։ Որովհետև Հակոբոսի խոսքը կա, եթե մեկի մոտ վախ կա, Հակոբոսի առաջին թող 4 գլուխ, ուրեմն դա կատարյալ սեր չունի Աստծո հանդեպ։ Երկյուղ պետք է, վախը երկյուղը չի։ Եթե կատարյալ սեր ունես, ուրեմն վախ գոյություն չունի, որովհետև սերը լրումն է ամեն ինչի։ Եվ տվյալ դեպքում ասում են վախ չխառնենք, եթե սեր ունենք Աստծու հանդեպ, ուրեմն գնում ենք Աստծու համար։ Եվ սա տեսեք ինչքան խորը միտք ունի այս մարդը, եւ ընդհանրապես իր գործունեությունը, իր վերադարձ, իր ուրացության այդ ամենադժվար մանձն էր, որ ուրացավ, թեկուզ եւ առերես, բայց ուրացավ։ Այդ Եղիշեն պատմում է իր հոգեի վիճակը, թե ինչքան ծանր տարավ եւ միանգամից ամեն ինչ թողած նույնիսկ գնում էր այն առումով, որ ես կատարեցի ամենամեծ սրբապղծությունը, սակայն վերադառնում է եւ ի վերջո իր սխալը քավում է մարտիրոսությամբ, եւ ոչ միայն մարտիրոսությամբ, այլ նաեւ սրբանում է, որովհետեւ արեց մի բան, որ ոչ մեկ չարեց։ Դա հիմա վերենք մեր ներկա վիճակի մեջ։ Խնդրեմ, արդյոք մեր հրամանատարները, որոնք այսօր սպարապետներ ունեն, հրամանատարներ ունեն, Պետք է կարողանա այդ նույն գիտակցություն ունենալ։ Իմ համոզման ոչ, որովհետև այդ քրիստոնեական արժեքներով այդքան խորությամբ չենք ապրում։ Չենք, այս հասարակարգը չի ապրում Տերայր, այս հասարակարգը ամբողջությամբ հակառակն է անում։ Նայենք մեր TV ծրագրերը հիմնական, ընդհանրապես ենք խոսում, եւ ամերիկյան, եւ հայկական, եւ ռուսական, որ ունեմ նայում եմ, ամբողջությամբ հոգևորը ճզմված է, փոքրացված մի փոքրիկ մասնիկ է կազմում։ Ընդհանրապես գուցե չկա։ Եվ շատ եղել էլ անգամ չկա։ Այսինքն չեն գիտակցում, որ մարդու մեջ հոգեկան հարստությունը ներողություն պետք է ավելի ուժեղ լինի, որպեսզի մարդը լավ մարդ մեծանա։ Երեխային ինչու ենք ասում, եկեղեցի տարեք, կամ ասենք դուք էլ գնացեք, այդ հոգևոր մտորդի մեջ թող մեծանա, առանց աշխարհի կանտեսելու։ Երբեմն մարդը կարծում է, որ ասում ենք, եկեղեցի գնացեք, ձեր երեխաներին թորներին տարեք, թող գիրակները վարժան կամ գնան, բարձրապես կարծում են, թե մենք ուզում ենք, որ մարդ կա եկեղեցի, սխալ մտահոգություն է։ Մենք ուզում ենք, որ երեխան կամ տվյալ ազնվորությունը հոգևոր մտնողորդի մեջ ներքև ներսի բաժակը մաքրի, ոնց որ ասում են, ներսի այդ աղդեղությունը մաքրի, որ դրսի այդ ազդեցությունը իր վրա մեծ ազդեցություն չգործի։ Այսինքն ավազակ, սրիկա, խապեպա, մարդասպան չմեծանա, այլ ազգին նվիրված, տվյալ երկրին նվիրված քաղաքացի լինի, կարողանա մաքուր կյանք ապրել, հանգիստ լինի, գիշերը հանգիստ կնի, հասկանում ես, չեն կարող մեզ մեր ժողովրդին հասկացնել, որ մենք ոչ թե պարզապես ուզում ենք, որպեսզի հավատքը օգտագործվի բիզնես անելու համար, այլ հավատքը մարդու մեջ է մաքրելու համար ենք ուզում օգտագործել։ Դեր էս վերջերս դուք էլ ներկա եք խոսակցություն եղավ նյութի մասին եւ այլն, ես մեջ բերեցի Քրիստոսի խոսքը, որ մամոնային չես կարող ծառայել եւ փողին գերի դառնաս, գումարը կարաս օգտագործես, եւ անձինք միանգամից այսպես պաշտպանողական դիրք ընդունելով ասացին, մենք երբեք փողին չենք ճանաչում։ Ես տվյալ դեպքում անձանց չէի խոսում, խոսում եմ ընդհանուր, բայց հիմա բոլորիս եթե ասեմ, միշտ ասում ենք, դուք փողին եք ծառում, պիտի ասեն, մենք փողին չենք ծառում, չենք երկրպագում։ Այդ դեպքում հարց է ցակում ձեր կյանքի, ամենօրյա կյանքի, որ քանի տոկոսն եք մտածում նյութ վաստակելու կամ նյութի մասին, եւ քանի տոկոսն եք մտածում հոգեվորի, հավատքի, եկեղեցու մասին։
տոկոսային հարաբերությամբ, ասեց 99%։ Եվ այստեղ շատ ներողություն, okay? Եվ այստեղ հարց ծագեց. Եթե մեծ մասամբ դուք պաստորեն չեք կարողանում հոգևորին անդրադառնալ, այդ դեպքում ինչ է կատարվում։ Ավելի շատ իրենց կյանքը նվիրում են նյութական կյանքին, ավելի շատ ինչ որ տեսնում են դրան են հավատում։ Այսինքն երբ որ Քրիստոս որ ասաց երային նրանով որ առանց տեսնելու կհավատա, այսինքն ասում է հավատքը մենք չենք տեսնում, ինչին պիտի հավատանք, ասում չենք տեսնում, ինչին պիտի հավատանք։ Գիտեք, կյանք այնպիսի մի վիճակ ունի, որ եթե մարդու մեջից Աստծո տված այդ կարևոր պատկերը հանես, կնշանակի մարդը դառնում է ոչնչություն, հողերի և հողին պիտի վերադառնա։ Հասկացա, նյութականը միշտ ենթակա է ոչնչացման։ Այսինքն միտքս ինչ է, շատ ներողություն, ուղղակի խանգարվեցինք, միտքս հետևյալն է. Եթե ձեր կյանքի առյուծի բաժինը եւ տվյալ անձին իրենք ասացին 99%, դուք ծառայեցնում եք նյութին, նշանակում է կամա թե ակամա դուք ինքներդ ծառայ եք դառնում։ Գոնե հավասարը դարձրեք։ Եվ եթե կարող եք այնքան կատարելագործել ձեր հավատքը, որ հակառակը լինի, առանց անտեսելու անշուշտ պիտի ի վերջո հաց ուտենք, որ ապրենք։ Ոչ մեկ չի ասում, որ դուք օթով պիտի սնվեք, բայց նաև անդրադառնանք, որ այդ հաց ուտելը մեր համար գերխնդիր չդառնա։ Գոնե հավասար վիճակի մեջ լինի, հա, չենք ասում գերակշիռ մասը լինի։ Այս պարագային գոնե Վարդանանց պարագային անհամեմատ հավատքը զորեղ էր։ Այո։ Անհամեմատ զորեղ էր։ Հիմա շատերը կարող է առարկեն, թե Վարդանանց ժամանակներում օրինակ այսպիսի հաճույքի վայրեր չկային, այսպիսի հրաշալի բաներ չկային, բայց այն ժամանակվա համար իրենք ունեին, որ բաներ, որոնք այդ ժամանակվա համար։ Ներողություն, երբ որ նայում ենք պարսկական արքունիքը, այդ հարստությունը, այդ կանայք, այդ ոսկիները, այդ ճոխությունը, արքան ամբողջ իրենց էր ասում, ձեզ լինի։ Այդ ամբողջ ժամանակը, այդ ժամանակը համար։ Եվ վստահեցնեմ շատ ավելին, քան այսօր ունեմ, որովհետև այդ ճոխությունը այսօր մենք շատ երես ինչքան էլ հարուստ լինեն, չեն կարող իրենց թույլ տալ։ Այո։ Բայց այդ ամբողջը կար, եւ հիմա տեսենք, պատերազմը եղավ, պատերազմը ավարտվեց։ Մենք ասում ենք հաղթանակ տարանք, բարոյական ի՞նչ է սա նշանակում։ Շատերը, օրինակ, պատմաբաններ եմ լսել, որ ասում են, մենք ինքներս մեզ մխիթարում ենք, պարտվեցինք։ Այո։ Ամբողջ վերնախավը, եթե ոչ սպանվեց, ապա բան տարկվեց։ Վերցնենք, չգիտեմ, կաթողիկոսի սկսած, ով որ ոչ մնաց, ով էլ որ ոչ մնաց, ի վերջո բան տարկվեց։ Դավադրաբար վասակցությունն բոլորին հարավիր տարավ։ Եվ այնտեղ դատավարության կատարելուց հետո աքսորեցին եւ աքսորավայրում էլ մահացան։ Որ նայում ես, այստեղ հաղթանակ չկա, ոչ միայն ճակատամարտը պարտվեցին, 1036 զոհ տվեցին, չնայած նրանց 3544 են քաշվում, այլ նաեւ ամբողջ վերնախավը մահացավ կամ բանտարկվեց, հետո մահացավ, ժողովուրդը մնաց կարծես այսպես ասած առանց գլխի, առանց մտքի։ Ուրեմն պարտվեցին քան։ Ուր է հաղթանակը այդտեղ։ Այսինքն ներքին կարգով մենք մոտ 30 տարի պատերազմական կռիվներ մղեցինք, 30 տարի ներքին ընդհանրակյա պատերազմներ մղեցինք, եւ 30 տարի հետո հաղթանակը 30 տարի հետո եղավ Վահան Մամիկոնյանի սպարապետի ժամանակ, երբ որ Նվարսակի դաշնագիրը կնքվեց, պարսիկները պարտվեցին այնտեղ, ընդունեցին, որ հայերը իրավունք ունեն իրենց ազատ իրավունքը, լեզուն, հավատքը իրենց երկրի մեջ շարունակել։ Դե այդ դեպքում ես ձեզ հարցնամ, 30 տարի ասում ենք, եթե վերնախամը վերացավ, է հիմա եթե բերենք այսօրվան, ես ղեկավար չունեմ, ես զինվոր եմ, իմ գեներալը վախճանվեց, ինձ ղեկավարող ուժ չկա, եւ հոգեվոր ուժը գնաց հիմնականում, եւ աշխարհիկ ուժը, ուրեմն ինչ որ ասում են, ընդունեմ։ Նույնը տեղի ունեցավ 1915 թվականին, ամբողջ ղեկավարությունը ոչնչացվեց, մտավորականությունը ոչնչացվեց, հոգեվորական դասը ոչնչացվեց, ժողովուրդը մնաց առանց գլխի։ Բայց ի տարբերության այս մեր վերջին շրջանի ժողովուրդը ինքը կանգնեց պայքար, երբ որ մենք ասում ենք 30 տարի, հիմա տեսեք շատերս ասում են, գիտեք, ես իմ մի կտոր հաց ունեմ, այսօր էսպես է, չէ՞։ Ես իմ աշխատանք ունեմ, իմ մի կտոր հաց ունեմ, թող ապրեմ, թող ուտեմ, ի՞նչ եմ ընկել գլուխս դրել հավատքի հարցի մեջ։ Իսլամ եմ ընդունում, բուդդիզմ եմ դավանում, ի՞նչ տարես։ Կարևորը ապրեմ, ինչու՞ իմ ժողովուրդ, իմ անձնական եսը կամ երեխայիս կյանքը վտանգեմ։ Եղավ, անցավ, փորձեցինք, չհաջողեցինք, վերջացավ։ Բայց տեսեք, որ հակառակ եղավ, ժողովրդի մեջ այնքան հավատք ուժեղ էր, որ եթե բոլորն էլ գնային, ժողովրդը պիտի կանգներ ու կանգնեց ու ասես, չէ, սա իմ հավատքը։ Այսինքն փաստորեն ղեկավար, մտավորականություն, հոգևորական ժողովուրդ, ժողովուրդ բոլորն էլ հավատքի մեջ էին։
Այսինքն հիմա մեզի պակասում է այդ ամբողջությունը։ Այո։ Չէ, երբեմն լսում ես, որ ասենք որևէ մեկի մասին հոգևորականի մասին ավելորդ խոսքեր են արդահայտություններ են անում ժողովրդի միջից, կամ մտնում ես տեղածում եկեղեցիները դատարկ են, մարդ չի գալիս աղոթքի, չեն մտածում, որ աղոթքի կյանքը հավատքի կյանքն է, առանց աղոթքի կյանք չկա։ Մեր նախնիները այդ աղոթքի կյանքով ապրեցին, հավատքը օգտագործին իբրև զենք, բայց պաշտպանեցին իրենց հայրենիքը զենքով։ Երբեմն ես լսում եմ, ասում եմ, որ Քրիստոս ասում է, որ բան արեք, զենք մի օգտագործեք, շատ ներողություն, ընդհակառակը Քրիստոս ասում է, պաշտպանեցեք ձեր հայրենիքը, ձեր սրբությունները, ձեր սրբությունները, երբեք չի ասում, որ զենք մի վերցեք, ես ինքս իբրև զինվոր գնացել ծառայել եմ, զենք եմ օգտագործել, այսինքն քրիստոնեությունը ոչ թե մարդասպանության կրոն է, դրա համար պիտի ճիշտ հասկանաս, հավատքը պիտի ճիշտ հասկանաս, Քրիստոսի բարերը հստակ են, քո մարգարիտները խոզերի առջև մի գցիր, որովհետև կտորորեն և կանցնեն, և հոգներն էլ չի լինի, և մարգարիտը անշուշտ սրբությունների մասին է ստեղ խոսքը, և վարդանանց հերոսները 1036 թվականները եւ ժողովուրդը այդ հասկացան, որ սրբությունը չի կարելի ծախել, չի կարելի սրբությունը կրտել։ Այսօրվա մեր շատ ժողովրդի, մեր հարազատների կամ բարեկամների կամ ընկերների, որոնք որ այս սրբություն կոչված այլևս չեն հասկանում։ Հայ, մենք չքննադատենք, այլ աղոթենք իրենց համար, աղոթենք, որ ասված իրենց մտքերին, հոգիներին լույս սփրի։ Մեր նպատակ հենց դա է, լույս սփրի, որպեսզի իրենք գիտակցեն, որ անցյալը ուժ է, եւ այդ բարերը եթե կրկնենք դրաջ, եթե բայց գերի չդառնանք, այլ այդ բարերով հաղթահարենք, որովհետև հիմա մենք հիմնականում գերի ենք դառնում մեր ուժին դրաշ։ Ինչպարտաբար այդ վիճակի մեջ, այսինքն ասում ենք ունեցել ենք եւ անցնում ենք, բայց ոչ թե ունեցել ենք, այլ պիտի ունենա այս Կոնստանտին Ցեսիսի խոսքը կգնեմ, անցյալ հզոր մի ուժ է այն ժամանակ միայն, երբ դու նրան տիրապետում ես, բայց դառնում ես ծանր բեր, երբ նա է քեզ տիրապետում, անցյալը մեզի ուժ տա, որ մենք ներկայով կարողանանք այդ հավատքը դրսևորել եւ կարողանանք մեր հավատավոր ժողովրդին թե Սպյուրքում եւ թե հայրենիքում ցույց տալ, որ մենք ուժ ենք եւ կարող ենք շարունակել մեր կյանքը։ Ես կուզենայի Վարդանանց նվիրված շարականով նոր առաջ, որը գրված է Սուրբ Ներսես շնորհալու կողմից, թարգմանությունը կարդալ, որպեսզի սրանով մեր աղոթքը եւ մեր հաղորդումը վերջացնենք։ Նոր առաջ, բացակավոր եւ զորագլուխ առաքինիների, հոգու զենքով քաջաբար զինվեցիր մահվան դեմ, Վարդան, քաջ նահատակ, որ հերացրեցիր թշնամուն, Վարդագույն արի անվտ պսակեցիր եկեղեցին, երկնային թագավորի զենքով հաղթող դուրս եկար պատերազմից, խելացի կերպով մշտապես իմաստացար, խորեն, խորհրդական և ծանոթ բարի անուն, խաչյալին վկա եղար, արյունը թափելով պսակվեցիր, երկու հարազատներով և ամեն անդիր նահատակներով առաջ անցավ մարդիրոսներից վերջինը ու բարիների նախաշավիղը եղավ առաջադեմ Գարեգինը, ստացավ նահատակների հաղթական պսակը, և այլն, այժմ և միշտ, և ավիգյանս, ավիգյանս, ամեն։